Նրա հայրը 1 տարի առաջ էր մահացել, երբ աղջիկը տեսավ ով է նստած հոր գերեզմանի մոտ, չկարողացավ զսպել արցունքները։ Քրիստինան եւ Մեթյուն հանդիպում էին արդեն 5 տարի։ Մի անգամ աղջիկը սիրելիին օթանավակայան էր ճանապարհում։ Նա պատրաստվում էր ժամանակ ընկերների հետ անցկացնել։ Այդ ժամանակ Քրիստինա նույնիսկ չէր ենթադրում, որ շուտով նրա կյանքը մեծապես կփոխվի։ Մի քանի ամիս անց աղջիկն իմացավ, ինչով էր այդ ամբողջ ժամանակ զբաղվել Մեթյուն։ Նա Քրիստինային փոքրիկ տեսանյութ ցույց տվեց, որ աղջիկը դիտեց արցունքները մաքրելով։ Պարզվում է, երիտասարդը բոլորովին ընկերների հետ չի զվարճացել։ Նա հյուր է գնացել իր ընկերուհու ընտանիքին։ Երիտասարդը որոշել է իմանալ Քրիստինայի հարազատների մասին, արդյոք նրանք պատրաստ են իրեն ընդունել իրենց ընտանիք։ Նա ուզում էր ամուսնանալ Քրիստինայի հետ։ Ամենահուզիչ պահերից մեկն այն էր, երբ Քրիստինայի տատիկը Մեթյուին է նվիրում իր նշանադրության մատանին։ Քրիստինան չկարողացավ զսպել արցունքները, երբ Մեթյուն գնաց իր հոր գերեզմանին նրա հետ խոսելու։ Ֆիլմի ավարտից հետո Մեթյուն ծնկի եկավ և աղջկան խնդրեց իր կինը դառնալ։ Իհարկե Քրիստինան համաձայնեց։ Գիծ հեղումով կարող եք տեսնել փոքրիկ ֆիլմ, որը Մեթյուն նվիրել է իր ապագա կնոջը։ Հեղումը այս հոլովակի բնութագրի մեջ է։